Ֆրանսիայում Բերմանը ենթարկվել օդաչուն, որը մտադիր էր ինքնաթիռով մխրճվել Փարիզի Աստվածամոր տաճարի մեջ։ Փարիզի ոստիկանությունը ձերբակալել է քաղաքացիական ավիացիայի նախկին օդաչուին, որը կասկածվում էր ինքնաթիռով Փարիզի Աստվածամոր տաճարի մեջ մխրճվելու մտադրության մեջ։ Այդ մասին շաբաթ երեկոյան հաղորդել է Sin News հեռուստալիքը՝ հղում անելով ոստիկանությունից ստացված տեղեկություններին։ Օդաչուն Բերմանը ենթարկվել հոկտեմբերի 7-ին Փարիզում ոստիկանության նահանգել են Air Liberty և Air Tahiti ավիաընկերությունների նախկին օդաչուի ազգականները 50-ամյա տղամարդը, որը գտնվում էր դեպրեսիայի վիճակում, ինքն է հայտնել նրանց, որ շուտով ինքնաթիռը կմխրճվի տաճարի մեջ։ Նա Cessna թեթև զբոսաշրջային ինքնաթիռի սեփականատերը ոստիկանությանը տեղեկացրած ազգականը պնդել է, որ նախկին օդաչուն գտնվում էր հոգեպես անկայուն վիճակում։ Անդայ քաղաքի ոստիկանությունը, ստանալով այդ տեղեկությունները, անհապաղ հաղորդել է Փարիզի գործընկերներին։ Նախկին օդաչուն հայտնաբերվել է Ֆրանսիայի մայրաքաղաքում, նրա բջջային հեռախոսի գեոլոկացիայի շնորհիվ ալկոհոլային խմիչքների ազդեցության տակ նա գտնվում էր Փարիզի մեկ ուրիշ խոշոր տաճարի Սան Սյուլպիսի մերձակայքում, որը ներկայում կատարում է Աստվածամոր տաճարի գործառույթները հրդեհից հետո։ Լե Ֆիգարո թերթի հաղորդմամբ Փարիզի ոստիկանության վարչությունն առաջիկայում կանցկացնի Բերման ենթարկվածի հոգեբանական փորձաքննությունը։ Սպանված արցախցին սկզբում խուսափել է վարել գյուղտեխնիկան, սակայն խաղաղապահներից մեկը առաջարկել է նրա հետ անձամբ նստել խցիկում որպես անվտանգության լրացուցիչ երաշխիք, Հայաստանի Հանրապետության դատախազություն։ 2021 թվականի հոկտեմբերի 9-ին ժամը 11:20-ի սահմաններում Մարտակերտի քաղաքային համայնքի վարչական տարածքում գտնվող վարելահողում գյուղատնտեսական տեխնիկայով աշխատանքներ կատարելիս մոտավորապես 1 կիլոմետր հեռավորությամբ տեղակայված ադրբեջանական դիրքից արձակված գրակոցից կրծքավանդակի հատվածում վիրավորվել և տեղում մահացել է Մարտակերտ քաղաքի բնակիչ 1966 թվականին ծնված Արամ Ալեքսեյ Տեփնանցը։ Նախքան գյուղատնտեսական աշխատանքները սկսել է հաշվի առնելով տեղանքի սահմանամերձ լինելը Մարտակերտի քաղաքային համայնքի և ԱՀՊԲ ներկայացուցիչների միջնորդությամբ այդ տեղանք էին ներկայացել ռուս խաղաղապահները։ Աշխատանքների անվտանգությունն ապահովելու համար ըստ նախնական տեղեկությունների վարորդը սկզբում խուսափել է վարել գյուղտեխնիկան, սակայն խաղաղապահներից մեկը առաջարկել է նրա հետ անձամբ նստել խցիկում որպես անվտանգության լրացուցիչ երաշխիք։ Ըստ ականատեսների պնդման, այդ եղանակով նրանք մի քանի պտույտ են կատարել։ Փաստի առթիվ նույն օրը հարուցվել է քրեական գործ ԱՀ քրեական օրենսգրքի 103-րդ հոդվածի 2-րդ մասի 14-րդ կետով նախատեսված հանցագործության հատկանիշներով սպանություն, որը կատարվել է ազգային, ռասայական կամ կրոնական ատելության կամ կրոնական մոլերան ության շարժարիթով իրականացվում է նախաքննություն, դեպքից հետո գյուղատնտեսական աշխատանքներ դադարեցվել են ոչ միայն այդ այլև սահմանամերձ այլ հատվածներում։ Հաշվի առնելով հայ-ադրբեջանական շփման գոտում արձանագրվող հանցավոր դեպքերի վերաբերյալ տեղեկատվությունն օպերատիվ փոխանակելու մասին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի Հանրապետության գլխավոր դատախազների միջև ձեռք բերված պայմանավորվածությունը, Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրադադարի կոպտագույն խախտմամբ քաղաքացիական անձի սպանության դեպքի վերաբերյալ առկա տվյալները փոխանցվել են Արցախում տեղակայված ՌԴ դատախազության ներկայացուցիչներին, նրանց հետ ապահովվել է օպերատիվ և արդյունավետ համագործակցություն։ Լիարժեք պատրաստականությունը հայտնել ներգրավվելու դեպքի հետաքննությանը հնարավոր բոլոր ձևաչափերով, ինչի անհրաժեշտության մասին ՀՀ գլխավոր դատախազը շեշտել է բազմիցս։ Նշված դեպքը 2020 թվականի նոյեմբերի 10-ին ՀՀ, ՌԴ և ԱՀ ղեկավարների միջև ստորագրված հրադադարի երակոմ հայտարարության դրույթների կոպտագույն խախտում է։ ՀՀ գլխավոր դատախազությունը հետևողական է լինելու ձեռք բերված պայմանավորվածությունների իրագործմանը հստակ դիրքորոշմամբ, որ սույն և նմանատիպ այլ դեպքերով օբյեկտիվ և արդյունավետ քննությամբ մեղավոր անձանց արդարացի քրեական պատասխանատվության ապահովմամբ է հնարավոր ստեղծել կայուն երաշխիքներ նմանատիպ ողբերգական դեպքերը բացառելու համար և հստակ ամրագրելու հրադադարի խախտման և հանցավոր յուրաքանչյուր արարքի համար պատասխանատու կողմին դրանից բխող իրավական հետևանքները։ ՌԴՊ-ն հաստատել է ադրբեջանցիների կողմից Մարտակերտի խաղաղ բնակչի սպանության փաստը։ ՌԴՊ-ն հաստատել է հոկտեմբերի 9-ին ադրբեջանցիների կողմից Մարտակերտի խաղաղ բնակչի սպանության փաստը։ Հոկտեմբերի 9-ին Մարտակերտի շրջանում շփման գծի մոտակայքում գյուղատնտեսական աշխատանքների իրականացման ընթացքում ադրբեջանական կողմի գնդակոծության հետևանքով մահացու վիրավորում է ստացել Մատաղիս գյուղի խաղաղ բնակիչ։ Ռուսական զորախմբի հրամանատարությամբ տեղի է ունենում միջադեպի հետաքննություն երկու կողմերի ներկայացուցիչների ներգրավմամբ, ասված է ՌԴՊ-ն տեղեկագրում։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 9-ին Արցախի Մարտակերտ քաղաքի մերձակայքում տնտեսական աշխատանքներ իրականացնելիս Ադրբեջանի զինված ուժերի կողմից դիպուկահար կրակոցի հետևանքով սպանվել է Մարտակերտ քաղաքի բնակիչ Արամ Տեփնանցը։ ՀՀ ԱԳՆ-ն խստորեն դատապարտել է Ադրբեջանի կողմից 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ստանձնած պարտավորվածությունների կոպիտ խախտումը և ընդգծել, որ տվյալ հանցագործությունը պետք է պատշաճ կերպով հետաքննվի, իսկ մեղավորները ենթարկվեն պատասխանատվության։ 11 հոկտեմբերի 21 թվական Բարձրագույն դատական խորհրդի որոշումը Տաուշի մարզի առաջիացյալ ընդհանուր իրավարարության դատարանի դատավոր Ռաֆիկ Մելքոնյանին կարգապահական պատասխանատվության
պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ։ Բարձրագույն դատական խորհուրդը կազմով նախագահ Ջանյան, անդամներ Բեկմեզյան, Խաչատուրյան, Նակյան, Մելիքջանյան, Նախիթարյան, Չիչոյան, Քոչարյան, արտարադարձության նախարարի տեղակալ Գրիգորյան, ներկայացուցիչներ Գասպարյան, Ալիչունյան, Կաուշի մարզի առաջիացյան ինքնավարության դատանի դատավոր Մելքոնյան, քարտուղարության Շիլաջանի, դրընթակ Միստուն, քննության առնելով արտարադարձության նախարարի, Կաուշի մարզի առաջիացյան ինքնավար իրավարության դատանի դատավոր Ռաֆիկ Մելքոնյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության բարձրագույն դատական խորհրդին դիմելու մասին 21 թվականի ապրիլի 14-ի թիվ այսինչ որոշումը ուղղակի ներկայացված փաստաթղթերը և ղեկավարվելով սահմանադրությամբ 164-րդ հոդվածի 9-րդ կետով, 175-րդ հոդվածի առաջին մասի 7-րդ կետով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրի սահմանադրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ մասով, 142-րդ հոդվածի 6-րդ մասի 3-րդ կետով, 149-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետով, 154-րդ հոդվածի 4-րդ մասի առաջին կետով և 155-րդ հոդվածով բարձրագույն դատական խորհուրդը որոշեց արտարադարձության նախարարի միջնորդությունը Կաուշի մարզի առաջին անձանի ընդհանուր իրավարության դատավի դատավոր Ռաֆիկ Մելքոնյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ բավարար էր։ Կաուշի մարզի առաջիացյալի ընդհանուր իրավարության դատավի դատավոր Ռաֆիկ Մելքոնյանի լիազորությունները ԵԱԿ-ն կարգապահական խախտման հիմքով դադարեցնել։ Որոշումն ունի մեջ չեմ մտնում հրապարակման պահից վերջնական է։ Որոշումը ստորագրել է Ջանգիրյանը, Բեկմեզյանը, Խաչատուրյանը, Մաքյանը, Մելիքջանյանը, Նախիթարյանը, Չիչոյանը և Քոչարյանը։ Որոշումն ընդունվել է միաձայն։ Շնորհակալություն։